Բարի երեկո, հակակրթության շաբաթն է եթերում, ես Արթուր Հայրապետյանը, այսօր զրուցելու եմ Գարեգին Միսկարյանի հետ, բարի երեկո, ուրախ եմ, որ մեր տաղավարում եք, պարոն Միսկարյան, խոսենք առհասարակ կոռուպցիայից և նաև օրինակներով, հա, որովհետև վերջի տարիներին ասում են կոռուպցիան իսպար երկրից թողել գնացել է, տեսնենք ինչու թողեց գնաց և արդյունքները։ Իրականում շատ կոռուպցիան ինքը հետևանք է, հա, այսինքն հանրային հարաբերությունների որակի ցակախված տվյալ պետության մեջ կոռուպցիայի և կոռուպցիոն ռիսկերի ծավալը, քանակը, ասել, որ Հայաստանում կոռուպցիան վերացել է, իհարկե դա ֆանտաստիկայի ժանրից կլինի, որովհետև Հայաստանում մնացել են այն բոլոր մարդիկ, ովքեր որ այդ մշակույթի կրողն են և այդ միջավայրում և ձևավորվել էին և կայացել էին և այդ համակարգն էին կայացրել, որը մեծ հաշվով հենց կոռուպցիայի վրա էր հենված։ Այնպես որ դա չի կարող իրականություն լինել գոնե այս փուլում։ Այդ մշակույթը, որը կոռուպցիա են անվանում, ասերտորեն փող կապակցված է այն մշակույթի հետ, որի հենքով ձևավորվում է պետությունը, այսինքը կոռուպցիայի դեմ պայքարը իհարկե հետևանքի դեմ պայքար է, բայց դա անհրաժեշտ պայքար է, բայց եթե մենք ցանկանում ենք ունենալ ուժեղ պետություն, կայուն պետություն, ոչ թե պետք է ուղղակի զուտ կոռուպցիայի դեմ պայքարել, կոռուպցիոն դրսևորումների դեմ պայքարել, կոռուպցիոն երևույթների դեմ պայքարել, այլ պետք է փորձել կանխարգելել կոռուպցիան, ինչ է ենթադրում կանխարգելել, դա նշանակում է ստեղծել այնպիսի միջավայր, այնպիսի օրենսդրական դաշտ, այնպիսի կրթական համակար, որը տարբեր շերտերում քաղաքացիների հետ կկատարի այդ համակարգը, կրթական և այլ աշխատանքներ կանխարգել մանումիտված և ըստ էության քաղաքացիները զերծ կմնան կոռուպցիայից և կոռուպցիոն ռիսկերից, այսինքն մենք ոչ թե պիտի պայքարենք զուտ կոռուպցիայի դեմ, երբ դա կայացած փաստ է, այլ մենք պիտի փոխենք հենց մանկապարտեզից, այնուհետև նաև դպրոցում, բուհերում, քաղաքացիներին տանք հասարակագիտական են ամբողջ գիտելիքի բազան, որի իմացության և որի կրելու դեպքում քաղաքացին ուղղակի զերծ կմնա կոռուպցիայից։ Մենք տարիներ շարունակ այդպես ասում ենք պետք է մանկապարտեզից սկսել ծերուններ կրթել և այլն և այլն, ի՞նչն է խանգարում, որ այդ պետք են չի իրագործում այսպես, հա՞։ Դե եթե հետ նայենք այս մեր 30 տարվա անցած ճանապարհը, մեծ հաշվով շատ բան արդեն պարզ է, թե ինչու չի եղել, որովհետև այն ազդող ուժերը, որոնք Հայաստանում թելադրել են ներքին քաղաքականությունը մասնավորապես և նաև ինչ-որ տեղ արտաքին քաղաքականությունը, բայց առավելապես ներքինի մասին եթե խոսեք, ապա մեզ տրված չի եղել ինքնուրույն որոշելու, թե ինչպիսի պետություն պիտի մենք կայացնենք, ինչպիսի պետություն պիտի մենք կառուցենք, որովհետև եթե մենք կառուցենք իրապես ժողովրդավար և արդար ազատ պետություն, ապա մենք այն շահագրգիր կողմերը, որոնք մեր պետությունից դուրս են և այս տարածաշրջանում իրենց ազդեցության գոտին է, նրանք կկորցնեն լծակները մեր վրա ազդելու։ Եվ դրա բերումով է, որ նրանց կողմից թելադրված խաղի կանոնները մեր կառավարիչները ստիպված կամ գուցե մեծ ցանկությամբ, դա երկրորդական է, վերցրել և իրականություն են դարձրել, կյանք են կոչել։ Մենք մտել ենք մի տնտեսական գոտու մեջ, օրինակ Եվրասիական տնտեսական միությունը, որտեղ ուղղակի բացառվում է առանց կոռուպցիոն ռիսկերի ունենալ տնտեսություն։ Հենց միայն այն, որ Ռուսաստանից Հայաստան ներկրվող ու ԵԱՏՄ-ից Հայաստան ներկրվող ապրանքները զննման անհրաժեշտություն չկա, որ ճիշտ արգելվում է զննել նույնիսկ, դա
հիմք է ստեղծում բազմաթիվ կոռուպցիոն ռիսկերի։ Այո։ Ես սա մի օրինակ եմ բերում, որով մենք տեսնում ենք, թե ինչպես է փոխ կապակցված մեր պետությունը այլ պետությունների հետ, որտեղ կան այդ ռիսկերը կոռուպցիան և մենք ուղիղ ազդեցության տակ ենք։ Բայց դա եղել է 30 տարի և անկախ նրանից մենք եղել ենք ԵԱՏՄ-ը, ԵԱՏՄ-ն եղել է թե չի եղել, ԱՊՀ ենք եղել, էական չի, բայց մենք այդ տնտեսական միջավայրի մաս ենք կազմել։ Եվ իհարկե հենց կոռուպցիան ինքը առավելապես ուղիղ կապված է տնտեսության հետ։ Այն տնտեսական կապերը և այն քաղաքականությունը, որ իրականացվել է Հայաստանում տնտեսության առումով, ստեղծել է օլիգարխիկ համակարգ, որ դարձյալ կոռուպցիայի, առանց կոռուպցիայի դժվար է պատկերացնել, և այդպես տասնամյակներով մենք ուղղակի դարձել ենք դրա գերին։ Ինչու չի արվել, պարզ է, որովհետև եթե արվեր, չէր լինի այն համակարգը, որ կար, իսկ առանց այդ համակարգի չէին լինի այն մարդիկ, ովքեր որ իշխանության էին։ Այսինքն, եթե ուսուցիչը արժանապատիվ աշխատավարձ ստանար, նա եթե օրենքը աշխատեր և դպրոցներում կոռուպցիայի կամ ընտրակաշատ բաժանելու ընտրությունները ընտրակեղծարությամբ զբաղվել փոխարեն կրթություն տրվեր, մենք այդ դպրոցներից կունենայինք այն երիտասարդներին, որոնք պիտի կերտեին կոռուպցիայի ցուրտ զերծ պետություն, բայց մենք հակառակ ճանապարհով ենք գնացել տասնամյակներ շարունակ։ Իմ փորձը Վրաստանի հետ կապած, ես Վրաստանի հետ որոշակի կապեր ունեմ, 2005 թվականից հետո 10 տարիվա ընթացքում Վրաստանում այն երիտասարդները, որոնք ենթադրենք Սահակաշվիլու իշխանության գալուց 15-14 տարեկան էին, 10 տարի հետո նրանք կաշարկ տալ, կաշարկ վերցնել այդ երևույթներից սարսափում էին, այսինքն նրանք երբ որ գալիս էին Հայաստան և տեսուչների հետ էին շփվում, որոնք այն ժամանակ մեր մոտ ինտենսիվ կաշարք էին վերցնում, ուղղակի չէին կարողանում տալ այդ կաշարքը, այսինքն դրանից կարելի է եզրակացնել, որ այդ մշակույթը փոփոխելը հեշտ է, եթե մենք համապատասխան քայլեր իրականացնենք։ Եթե խոսում ենք մանկապարտեզից կրթելու անհրաժեշտության մասին, դա հեռահար և երկարաժամկետ առավելապես կայուն պետություն ունենալու համար է, բայց զուգահեռաբար իհարկե պետք է աշխատել, պետք է պայքարել։ Ես պիտի ասեմ, որ կոռուպցիայի կանխարգելման ուղված քայլերը որոշակի դինամիկա տեսնում են, և հույս ունեմ, որ իհարկե դժվար կլինի, բայց հույս ունեմ, որ ժամանակի ընթացքում մենք կարողանանք գոնե աճը կանգնեցնել և ապա նաև նվազեցնել կոռուպցիոն ռիսկերի հնարավոր զարգացում։ Նայք դուք ձեր խոսքում ասացիք պայքարելու հետ կապված, մենք այսպես և նաև մինչև եթերը խոսում էինք խնդիրներից և այդ խնդիրները վերացնելու մեխանիզմներ և այլն և այլն, այդ պայքարը ինչ տեղի չունենում հատկապես վերջի տարիներում, որովհետև հազար ու մի խնդիրներ են առաջանում և այդպես ֆեյսբուքյան տիրույթից այն կողմ չի անցնում, այսպես լեզվակռիվ ավելի շատ, հա։ Ընդհանրապես անազատության միջավայրից բացարձակ ազատության միջավայր, այսինքն անիշխանության միջավայր, դրանք նույն փայտի տարբեր ծայրերն են, հա, այսինքն երկուսն էլ բացասական դրսևորումներ են։ Եվ հանրությունը այն ժամանակ, երբ որ չկար խոսքի ազատություն և այդ սսպող մեխանիզմները թույլ չէին տալիս հանրային դաշտում այն դիսկուրսը առաջ տանել, ինչ որ հիմա կա, կամ եթե նույնիսկ խոսակցություն էլ կար, շատ եզակի անհատների կողմից էր այդ քննադատությունը սուր և բանավեճեր լինում, հիմա համատարած է և դա էլ մյուս լատ կողմն է։ Դա բերում է նրան, որ հանրությունը ոչ թե սկսում է խնդիրներ լուծել, այլ զուտ խոսում է այդ խնդիրների մասին, ուղղակի խոսում, այսինքն չկա ռեֆլեքսիա, մենք խնդիրը ֆիքսում ենք և դրա որպես հանրություն
դրա լուծումների ուղղությամբ որևէ քայլ չենք անում։ Դա եթե անում ենք շատ չնչին, շատ քիչ մարդիկ եւ շատ քիչ համախմբում է տեղի ունենում այս կամ այն խնդիրը լուծելու համար։ Եվ կարճ կյանք եմ ունենում։ Այո, հիմնական անհատների կողմից է դա լինում։ Բայց այն ինչպես ժողովրդի ասած շուխուրանողները ինչքան ուզես, հա, ու բոլոր հարցերի վերաբերյալ, բոլոր, այսինքն այդ սոցիալական ցանցի, չգիտեմ, երևի բացասական կողմերից մեկն էլ դա է, որ էներգիան պարկվում է, խնդիրը չի ֆիքսվում, խնդրի լուծման ճանապարհների փնտրտուք չի լինում, ուղղակի զուտ խոսակցություն, ջուր ծեծոցի ու վերջացնում գնում է վաղը նոր մի ուրիշ խնդիր։ Առավելագույնը ինչ որ մի խնդիրը կարող է 2-3 օր քննարկման առարկա դառնալ, բայց զուտ քննարկման։ Եթե այնպիսի հարց է, որը գուցե բարձրաձայնելով կանխվի ինչ-որ հետագա զարգացումները, միտեղ դա կարելի հասկանալ այդ հանրային հայպը, հա, այսպես ասած։ Բայց սովորաբար այդպես չի լինում, դրանք շատ քիչ թվով հարց են, որը կարելի է հանրային ազդեցությամբ փոխել կամ կանխարգելել, կանխել։ Հիմնականում այն այլ բարքան ջուր ծեծոցին չեն գտնում էլ։ Եվ մեզ պետք է մտածել ինչ-որ մեխանիզմներ այդ էներգիան ուղղելու ավելի կառուցողական քննարկումների բանավեճերի, գուցե դաշտ և կառուցողական առաջարկների, ու նաև որ այդ լուծումները, որոնք առաջարկվեն այդ միջավայրում, հետևողական հնարավորություն լինի հետևողականորեն առաջ տանել և ստուգել, որ փուլում է, ինչպես է իրականացվում լուծումը տվյալ խնդրի, այսինքն ինչ-որ համակարգ պետք է գործի, էլի ասում եմ պետք է, իրականում այտենց մի այդպիսի մի մտահաղացում կար 18 թվականից հետո հանրային մի հարթակ ստեղծել, որտեղ կառավարություն և հանրություն կապը կլինի և հանրությունը հնարավորություն կունենա վերահսկելու իր կողմից առաջադրված այն խնդիրները, որոնք կառավարությունը վերցրել է, պարտավորվել է կատարել իր ծրագրերից դուրս, գուցե նաև ծրագրերն էլ հնարավոր լիներ այդ հարթակում դնել, բայց հարուստ սրտի չեղավ, այս կառավարության հետ հնարավոր չեղավ, դա իրականում։ Դա այն ժամանակն է, երբ որ հավատում էինք, որ 3 միլիոն վարչապետ ունեն։ Դրանից մի քիչ հետո։ Նայեք, հակակոռուպցիան այսպես դատարաններ են արդեն սկսում ձևավորվել, կարծես դատավորների մի մասին ընտրել են, մի մասին կընտրեն, դա ինչքանով է նպաստավոր դառնալու և նույնը անշարժ գույքի հետ, ապօրինի գույքի բռնագանձման հետ կապված, ինչ է տալու մեզ։ Նայեք, մեծ ռիսկ կա, որ այդ ապօրինի գույքի բռնագանձումը կարող է դառնալ ընդամենը կապիտալի վերաբաշխում։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ դրանով իհարկե դա դրական տենդենց է, բայց եթե դա երկարաժամկետ կտրվածքում շարունակի նույն կերպ աշխատել և արդարությունը վերականգնվի ոչ թե լիոքուտ նրանց, ովքեր այսօր իշխանությանը, այլ լիոքուտ ժողովրդի։ Ես մտավախություն ունեմ, որ ընդամենը այս մի պրոցեսա, որտեղ պետական լծակները կարող են օգտագործվել այդ ապօրինի գույքը պետականացնելու և ապա դրանք սահուն կերպով կարող են անցնել նրանց ձեռքը, ովքեր որ այսօր իշխանական լծակներ ունեն։ Լավ կլինի, որ այդպես չլինի, բայց այդ վտանգը կա, որովհետև այլ կառավարման կամ այլ արժեհամակարգ չի դրվում հանրային հարաբերությունների հիմքում, ժողովրդավարական արժեքներ, հա, ազատություն և արդարություն, այսպես ասած, և դրա բերումով ես մտավախություն ունեմ, որ մենք նորից կվերադառնանք փողի իշխանությանը, այսինքն երբ հարաբերությունների հիմքում որպես արժեք փողն է դրված, իսկ դա լավագույն դեպքում, այս լավագույն դեպքում ընդհանուր մինչև բռնապետության։ Այս առումով այդ վերադարձը ինձ առանձնապես չի ոգևորում որպես արդարության վերականգնում, քանի դեռ չեմ տեսնում քայլեր, որոնք կտանեն օրինակ քաղաքական դաշտի առողջացմանը և առողջ քաղաքական դաշտում առողջ քաղաքական ուժերի միջև առողջ բանավեճի։ Քանի դեռ դա չկա, մի կուսակցությամբ, որը
մեծ իշխանություն ունի եւ մի վարչապետով, որը ավելի շատ իշխանություն ունի, քան այդ ամբողջ կուսակցությունը եւ ամբողջ ապարատը միասին վերցրած, դժվար է պատկերացնել, որ մենք կարող ենք կերտել ժողովրդավար պետություն։ Եվ նաեւ այս վերջում տեսանք, որ Հովիկ Աբրահամյանի տունը գնեց այսպես քաղաքական մեր երկնակամարում հայտնված մեկը, որը ըստ իս կարծում եմ հաջորդ քաղաքական պրոցեսներում հայտ է ներկայացնելու, գուցե ինչ է կարծում, դա ճիշտ է, թե կարելի է այդ տունը օրինակ պետականացնել։ Դժվար է ասել, թե ճիշտը որն էր, այս սա մեծ հաշվով նախկին հարցի շարունակությունը, այսինքն այն լուծումները, որոնք այսօր տրվում են, իրենք կարճաժամկետ եւ ոչ մեծ հույսեր տվող լուծումներ են։ Հովիկ Աբրահամյան տան դեպքում ընդհանրապես լուծում, եթե ճիշտ եմ հիշում, չի տրվել ու կարծեմ քաղաքի տակ այսինքն այստեղ կոռուպցիան, հստակ կոռուպցիոն ռիսկ կա եւ ժամանակը ցույց կտա, արդյոք դա բացահայտվեց, թե չբացահայտվեց, պատժվեցին մեղավորները, թե չպատժվեցին։ Եվ ում ծանոթ, ում բարեկամ գնորդը։ Բայց դա շատ են, այդ մենք մեկն ենք, մեկն հնչեղություն ստացել է, բազմաթիվ այդպիսի գործարքներ կարող են լինել, որոնցից մենք տեղյակ չենք։ Ես հիշում եմ 18 թվականից հետո ՀԿՑ-ում, դատախազությունում եւ այլուր բազմաթիվ այդ հատորներով գործեր էին, որոնք քնած էին ԱԱՑ-ում։ Ես վստահ եմ, որ հիմա էլ են այդ գործերը քնած եւ նրանք, այսպես ասած, ջրի երես են դուրս գալիս այն ժամանակ, երբ որ կան կոնկրետ շահագրգեր անցինք այս կամ այն գործի հետ կապված։ Դրանք բազմաթիվ կարող են լինել, մենք դրանց մասին շատ քիչ բան կարող ենք իմանալ եւ ես հակված եմ այդ մտքին։ Բայց պետք է հասկանալ, որ դրա մասին խոսելով էլ այ մենք հիմա խոսում ենք դրա մասին, դա էլի լուծում չի։ Այսինքն լավ, հանրությունը իմացա, որ Հովիկ Աբրահամյանի տունը ինչ որ կոռուպցիոն ռիսկերով մի հանվել է եւ վաճառվել։ Ինչ մենք արեցինք, ոչ մի բան, հա, ըստ էության։ Իսկ ինչու է այդպես, այդ հարցը։ Այսինքն ինչ է պետք անել, որպեսզի այդպես չլինի եւ որպեսզի հանրությունը կարողանա լծակ ունենա եւ իր համար մտահոգող հարցերը, խնդիրները կարողանա լուծել կամ բարձրաձայնել եւ հետեւողական լինել, որպեսզի դրանք լուծում ստանան։ Ինչ է պետք անել, որպեսզի մենք վերջապես արդար դատական համակարգ ունենանք, նորմալ կրթական համակարգ ունենանք, առողջապահական համակարգ ունենանք, պաշտպանություն վերջին հաշվով ունենանք, ինչ է պետք անել։ Իմ կարծիքով այդ բոլոր հարցերի պատասխաններ մի տեղ է, դա առողջ գաղափարական, քաղաքական դաշտի կայացման հետ են ուղղակիորեն կապված։ Այսինքն մենք պիտի փորձենք կայացնել առաջին հերթին քաղաքական դաշտը։ Դա ենթադրում է, որ բոլոր այն քաղաքացիները, ովքեր մտահոգ են այս կամ այն կերպ այս պետության ապագայով, պիտի փորձեն իրենց մասնակցությունը բերեն քաղաքացիական հասարակության կայացման հարցում առաջին հերթին եւ ապա նաեւ քաղաքական դաշտի կայացման մեջ։ Իսկ ինչպես, առաջինը իմ կարծիքով դա այն գիտելիքն է, որը անհրաժեշտ է որպես քաղաքացի տիրապետել։ Մեզանից յուրաքանչյուրը պետք է իմանա այն հարցերի պատասխանները, որը առաջին հայացքից մեզ թվում է, թե ակնհայտ են, բայց երբ մի քիչ խորանում ես, հասկանում ես, որ չէ, դու ոնց որ այդքան էլ լավ չես պատկերացնում, ինչ է պետությունը, ինչ է իշխանությունը, ինչ է ժողովրդավարությունը, ինչ է կուսակցությունը, ինչ է կրթությունը, ու ընդհանրապես ինչ է մշակույթը ու հազար հարցեր, որոնց պատասխանները մեծ հաշվով կան եւ դրանք ամփոփված են հասարակական եւ հումանիտար գիտությունների մեջ։ Դրանք մի բառով, եթե ասենք, գիտություն են մարդու մասին, որովհետև ըստ էության պետությունն էլ մեծ հաշվով մարդու ստեղծածն է եւ առավելևս ժողովրդավար պետությունը, բացի այն, որ մարդու ստեղծածն է, նաեւ մարդու համար ստեղծված է։ Եվ մենք չտիրապետելով այն գիտելիքին, որը անհրաժեշտ է այդ
մարդու համար ստեղծված գործիքը կիրառել ճիշտ, օգտագործել ճիշտ եւ լինել նաեւ դրա մի մասը, մենք չենք կարող, ուղղակի չենք կարող պետություն կայացնել։ Իհարկե դա չի նշանակում, որ բնակչության 100%-ը պետք է այդ գիտելիքը տիրապետի, ոչ մի պետության մեջ էլ այդպես չի, նույնիսկ ամենաժողովրդավար, բայց առնվազն 6-10-15% մարդ տարբեր պետություններում տարբեր են, պիտի իր մեջ ցանկություն, չգիտեմ, ուժ գտնի, նպատակ դնի և փորձի յուրացնել այդ գիտելիքը և անձնապես մասնակցել թե քաղաքացիական հասարակության կայացմանը, հասարակական տարբեր կազմակերպությունների մեջ, տարբեր միավորումների, միությունների, արմիությունների մեջ, թե քաղաքական դաշտի կայացմանը։ Շնորհակալ եմ ծրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Այսօր այսքանը կհանդիպենք եկող շաբաթ։